պետական մեծամասնություն ա պետք, որտեղ միայն 65% ստանալու դեպքում սրանք կարող են ինչ ուզենաս անել, բերել անգամ ազգային ժողովով անկախության հռչակագիրը հանել եւ գնալ։ Բայց ուրեմն ամենազարհուրելի հայտարարությունը ուրեմն Նիկոլի հայտարարությունն էր, որ քաղաքացու հարցին ի պատասխան բարձրացավ ամբիոն Կապանում եւ սկսեց բղավել, որ ասում եք այդ տարածքները, այդ հողերը, Արցախը մերն ա եղել, այդ երբ ա մերը եղել, այդ ինչպես եղավ, որ մերն ա եղել, մենք այնտեղ ապրել ենք, որ մերն ա եղել, ինչով ա մերը եղել, ոչ միայն մերը չի եղել, այլև այդ տարածքները օգտագործվել են, որ Հայաստանը մերը չլինի։ Հիշեցնեմ, սա ասել ա Նիկոլ Փաշինյանը 2026 թվականի մայիսի 8-ին։ Հիմա